Լրատվականի վերջին թողարկումը սեպտեմբերի 18-ին էր, երեկոյան ժամը 8-ին, 20:00-ին։ Իդեպ ասեմ, որ մեր հաղորդավարը Ծովինար Բարխուդարյանը իր այդ երկար տարիների ընթացքում առաջին անգամ հենց սեպտեմբերի 18-ի երեկոյան լրատվական եթերից հետո անմիջապես առաջին անգամ եթերից հետո վատացավ։ Այսօր ժամը 13-ի սահմաններում ադրբեջանական զինուժը շփման գծի ողջ երկայնքով իրականացնելով հրթիռահրետանային նախապատրաստություն փորձել է առաջանալ Արցախի հանրապետության պաշտպանության բանակի պաշտպանության խորքը, հաղորդել է Արցախի հանրապետության պաշտպանության նախարարությունը, հավելելով, որ յուրային զորքերը ցուցաբերում են համարդիմադրություն։ Հենց ասեց բարի գիշեր եւ այլն, ու միանգամից մենք արդեն հասկանում ենք, որ Ծովինարի հետ մի բան այն չի, վատանում է ինքը։ Ու տենց նենց դարա, որ հենց լրատվականի վերջին թողարկումներ, ու մենք չգիտենք մեզ վաղը ինչ ա սպասվելու, հետո արդեն Ծովիկը ասեց, որ արդեն պատերազմից հետո, այդ ամսի 19-ից հետո ասեց, ես այսքան տարիների ընթացքում առաջին անգամ վատացա, այն էլ հաստորեն դարա, որ լրատվականի վերջին թողարկումներ։ Ուղիղ եթերի ընթացքում ինքը արդեն մենք նկատում էինք, որ ինքը արդեն լավ չի խոսում, արդեն սենց դեմքը կարմրեց, մի կեպ ինքը իրան պահելով ստեսություն ասեց, ու հետո միանգամից ջուր բան ուզեց, վատացել էր զգացողությունը։ Հետո ինքը մինչև հիմա ասում էր, որ այդքան տարիների ընթացքում ինքը դեռ առաջին անգամ ա վատացել, ու դա փաստորեն եղավ մեր լրատվական եթերի վերջին եթերը, լրատվական բաժնի գլխավոր ռեժիսորն է։ Դա ամսի 18-ի վերջին թողարկումն է, ամսի 19-ին, դե առավոտյան, որ 12-ից քանի է, որ սկսվեց պատերազմը, այդ օրը մենք դեռ եթեր չենք մտել, բայց 11-ից կես ես արդեն աշխատանքի վայրում էի, հարցազրույց էի գրել, նկարահանել, տենց էլ եթեր չգնաց այդ հարցազրույցը, ու հարցազրույցը ավարտվեց մոտ 12-ից 10-ը, հետո եկա իմ սենյակ, ու տենց մի 5-10 րոպեից հետո արդեն ձեները լսվեցին, որ արդեն նորից սկսվել ա պատերազմը։ Առաջին պայթյունից հետո մենք իջանք հեռուստատեսության նկուղ, ինչքան անձնակազմ ովքեր ընդեղ էին, միանգամից իջանք նկուղ, մի 10-15 րոպե ես մնացի նկուղում, հետո ընտանիքս տունն էր, կինս, երկու երեխաս փոքր տունն էին, վիճակս տենց ահավոր վատ էր, համջղայնացել էի, չգիտեի ինչու, որ էլի նորից սկսվեց, էլի ու արդեն այդ վաղ իրոք չգիտեինք ինչ անենք, որովհետև միշտ ասում ենք 2020 թվականից հետո, որ վերադարձանք Արցախ, ու հետո երբ որ արդեն շրջապակումներ, միշտ ասում ենք, լավ, անցած անգամ այդ պատերազմի վաղ գոնե գիտեինք, որ ճանապարհ կա, կարող ենք դուրս գալ, ընտանիքները հանել, երեխաներին հանել, ինչ արեցինք 2020-ի ժամանակ։ Իսկ հետո անընդհատ այդ շրջապակումից հետո, այդ 9 ամսվա ընթացքում միշտ ասում ենք, լավ, բա որ մի բան լինի, ինչ ենք անելու, տեղ չկա, դուրս գալու մեր միակ փրկությունը լինելու ա մեր նկուղը, բառից բուն իմաստով պետք ա իջնենք նկուղ և սպասենք, չգիտենք ինչի, ինչ կլինի մեր հետ։ Հետո տենց մի 10-15 րոպեից հետո դուրս եկա, կինը զանգել էր, կապ ահավոր էր, մի ձև կինս զանգեց ինձ, ասում ա մենք իջանք նկուղ, ու ես միանգամից դուրս եկա ու վազելով տենց պայթյունների տակով, վազելով տունը մեր մոտիկա մի 5 րոպե ա գործի տեղից մինչև մեր տուն, վազելով գնացին մեր նկուղ, կինս երեխաներս այնտեղ էին, նկուղում մի հատ ահավոր տեսարաններս երեխաները սաղլացում էին, տղամարդիկ դուրսն էին կանգնած, նկուղում չէին էլի դրսում, այդ պադյեզդի դեմն էին կանգնած։ Ինչի համար տեղ էին բացել երեխաներից են։ Համ նեղ է, տեղ չկար, համ երեխաները շատ էին, համ էլ տղամարդիկ գոնե դուրսն էին, իմանան ինչ ա կատարվում, որովհետև իրոք են սաղնել, որ գիտեին, որ ցանկացած պահի, էդի որ սենց ասում ենք, իրականում էլ էր տենց, ու սա ամեն պահի մտածում ենք, որ հա կարող էր խոսքի մի անկյունից մի թուրք դուրս գա, եւ այլն, եւ այլն, դե մեր
մոտիկ էին էլի, դե իրականում շատ էին մոտիկ, հետո արդեն տենց որ լսում էինք, դե Համետ Կարակոսները անմիջապես հենց կանգնած նայում ես ու երևում էլի, որ խոսքի էս սարի վրա արդեն են Կարակոսներ կա, սենց պատրոնների հետ ձեները սենց որ կինոներում լինում ա, սենց ականջիտ կողքով անցնում ա, բան այդ տպավորությունները, որ ամեն ինչ այս կողքի շենքի մոտ ա կատարվում կամ մի երկու շենք վերև ա կատարվում, հետո տենց մի քանի ժամ մնացինք նկուղում, իմ հայրս մայրս էլի մեր տնից հեռու չէին մնում, հետո տեսա պապան ավտոյով եկավ, պապան մեկ էլ փոքր ախպերս ավտոյով եկան, որ մեզ վերցնեն, գնանք պապա հենց մոտ, պապա հենց նկուղում լինենք, ընդե պապան պատերազմից հետո մեր նկուղը իրենց տան նկուղը էլի, գոնե ինչ-որ չափով կահավորել էր բան, ասեց լավ կլինե, որ համանդե լինենք, համ միասին լինենք էլի բոլորս, տենց ավտոյով եկավ, գնացինք պապա հենց նկուղ, այդ գիշերը անցկացրեցինք պապայից նկողում, այդ մի գիշերը, միշտ էլ ասում ենք, այդ մի գիշերը ավելի սարսափելի էր, քան են 44 օրվա այդ ամեն մի գիշեր իրար հետ վերցրած, սենց ասեմ, որտև այն վաղթ այդքան էլ այդ թշնամու այդ մոտիկ լինելը, այդ կրակոսները և այլն համ այդ անորոշությունը, որ նորից եմ ասում 44 օրյա ժամանակ գոնե գիտենք, որ կարող ենք դուրս գալ, ասեմ մտել էինք նկուղ ու վսյո, չգիտենք ինչի ենք սպասում, ու իրոք ամեն մի սենց կարակոցի հետ սենց նայում էինք, տենանք բա կարողա թուրքը, այս մի պապայինս տունել քաղաքի ամեն աներքևի մասում էր, ասենք մեր շենքից այն կողմը էլ տներ չկային, հա այս ձախի կողմում կար, աջի կողմում կար, բայց ներքևում չկար, ու այդ ավելի էր սարսափելի մեր համար, որ չգիտենք էլի խոսքի վերևում ինչ ա կատարվում, կապ չկար, այնքան որ սենց հա կանգնած նայում էինք կողքի սարերում ինչ ա կատարվում, ու մի պահ ասեցին արդեն էս կողքի սարի գլխին են թուրքերը և այլն, ու այդ ամբողջ գիշեր չեն քնել, աղջիկս 4 տարեկան էր, ամբողջ գիշեր նկարել էի այդ նկարը մնում ա, ամբողջ գիշեր ինքը սենց ձեռքերը դրած ականջին ու չի քնել ընդհանրապես, նկուղի նկուղում սենց մի այսքան սենց բան կար, չգիտեմ ֆորտուչկա ասեմ էլի, ֆորտուչկա կար, ինքը սենց թեթև ծակերով լույս էր երևում դրսից, ու աղջիկը սենց ականջները փակած սաղվաղ այդ ֆորտուչկով նայում էր, ու տենց էլ չի քնել ամբողջ գիշեր, տղես էլի գոնե ինչ-որ չափով քնել էր, տղաս 2 տարեկան է, բայց աղջիկս ընդհանրապես չի քնել, ու իր համար այդ գիշերը ինքը մինչև հիմա էլ մենք ճիշտ ապորձում ենք ամեն ձև շեղել իրեն, չխոսել այդ թեմաների մասին, բայց մեկ ա այդ գիշերին, որ սենց ա գիշեր նստած համհանգստացնում է աղջիկաս, համել այն որ ասում ա ես էլ չգիտեի ինչ անեմ, որ աղջիկս գոնե իրեն մի քիչ ապահով զգա, չվախենա և այլն, այդ կարակոսներ դմ ականջները փակած տենց էլ սաղ գիշեր լուսացրեցինք, հետո հա ուտելիքն էլ էր խնդիր շրջափակման այդ վերջին ամիսները, ահավոր վիճակ էր ու նկուղում ոչ նորմալ ուտելիք կա, ոչ նորմալ հաց կա, որ գոնե երեխեքը նորմալ ուտեն, այնքան որ ինչ կար ստեղից դեղից, մենք էլի ինչ-որ չափ սենց կարելի ասած ոչ մի բան չէինք ուտում, կամ չգիտեմ տուշոնկա կերանք, եթե չեմ սխալվում, երեխեքն էլ տենց ինչ կար ուտում էին, հետո առավոտը դա մինչև ժամը մեկը էլի տենց ահավոր էր, էլի լսվում էին ձայներ, ու ինչքան գնում էր սենց ամեն ռոպե ինչ-որ մի նոր բան էինք լսում, որ ավելի էին մոտիկացել, ավելի, դե արդեն են պահնել, որ դե էլ ուր մոտիկանան, էլ են աստեղ են արդեն, տենց կարողա չգիտեմ մի 502 կիլոմետրի վրա արդեն կարողա թոք լինեին, սենց սարերի վերևներում տեղաշարժ էր երևում, ու մենք ուղակի կանգնած նայում էինք տղամարդկանցով, երեխեքը նկուղում էին, ու տենց չգիտեինք ինչի ենք սպասում, հետո որ արդեն ասեցին հրադադարը, թե ինչ մեկներ երկուսներ ցերեկվա, ու մեկը էլի մենք մեր ինստինկտը, որ ասում ա սպասում էինք, որ ինչ հրադադար, դե 44 օրյայի ժամանակ էլ ամեն օր հա հրադադար, բայց
lurerov talis ein vor asetsin haradathara, bats khoski et zamanak et nuin ropein eli khpumein eli krakumein eli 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 tens el chavatatsin vor haradatharo eli minchev yerekoyan tens 10 bana mnatsink nukogum eli hankerutyun arten cher gor herostatetsyun et oro chgortses chashkhatets hajort oro Արդեն աշխատեց, նկարեցինք, այդ օրն էլ նկարահանումներ լինում էին, բայց եթեր ընդհանրապես չկար, որովհետև ոչ ինտերնետ կար, ոչ այդ հեռուստատեսային այդ բանին էլ էին խփել, աշտարակին խփել էին, ընդհանրապես չկար, այնքան որ օպերատորներից 1-2 հոգի դուրս եկան նկարահանելու ու հաջորդ օրը այնքան որ մի բան մոնտաժեցինք, բայց նախագահականում մենակ ինտերնետ կար սաղ ամբողջ քաղաքում ու հեռուստատեսությունը մոնտաժում էինք, հետո ֆլեշկայով գնում նախագահական, ոնդե ինտերնետից հրապարակում արդեն, որովհետև մենակ ոնդե ինտերնետ կար։ Տենց մի քանի օր աշխատեցինք, մինչև ամսի 24-ը։ Աշտարակին խփելու ժամանակ աշխատող կար հեռուստատեսությունում, այսինքն Չէ, որովհետև հեռուստատեսությունը աշխատանքը սկսում էր ժամը 4-ին 16:00, իսկ այդ ժամանակ արդեն խփած էր։ Դրա համար ոչ ալիքներ աշխատում, ոչ մի բան էլ, ասենք այդ օրը հեռուստատեսությունը ընդհանրապես եթեր չի մտել։ Ու տենց այդ հաջորդ օրերին տենց նկարում էինք ինչ խփած տեղերի, չգիտեմ, նկողներում մնացած մարդկանց եւ այլն, ինչ հնարավոր էր նկարել, նկարում էինք ու դնում համացանցում, որպեսզի գոնե մարդիկ դրսում եղած մարդիկ գոնե ինչ որ չափով իմանան ինչ է կատարվում Արցախում։ Հետո այդ օրը ամսի 20-ին արդեն երեկոյան տենց 9-10-ին որոշեցինք, որ համեմատաբար մի քիչ հանգիստ է ու կարող են գոնե տունը մնալ, պապային տանը էլի։ Բարձրացանք ու մնացինք պապային տանը, գոնե ինչ որ չափով հանգիստ էր, դե լույս բան չկար ընդհանրապես, սաղ մութ, ընդդեմ այդ լամպոչկեքը ինչքան զարյատկա կար սաղ նստեց, հեռախոսները այնքան որ ամեն մեկը ստենց այդ power bank-երով տենց ամեն մեկը մի 10-15% դրել է, սյո տալիս ենք է մեկնամիտ եւ մի 10-15% ինքն էլ ա դնում, ու տենց ամեն մեկը մի գոնե մինչև 10-15% զարյատկա ունենար, որ եթե կապ լիներ զանգեինք ինչ-որ մեկին, գոնե հասանելի լինենք էլի։ Հետո այդ power bank-երն էլ ընդ նստեց, ու արդեն չգիտենք, որ գիշերը սաղ զարյատկաները նստի կամ չգիտեմ լույսը երբ կտան թե չեն տա, վաղը ինչ կլինի, ոչ մի բան չգիտենք, այնքան որ ասեցին գոնե մնանք տանը, գոնե երեխեքը հանգիստ պարկեն, թե չեն նկողում այդ տախտակների վրա, ինչ որ չափով էլի հա հարմարություններ ստեղծել ենք, բայց մեկա դե նկուղա, լույս չկա, մութ, այն որ ասում ա սենց 2 մետրի վրա երեխուն նորմալսկի չես էլ տենում էլի, որովհետև ահա որ մութ էր։ Տենց մնացինք այդ օրը տունը, հետո արդեն դե արդեն առավոտ որ արթնացանք, հասկացանք, որ իրոք հրադադար արդեն, ու արդեն սկզբից չգիտեինք, համ մտածում էինք ոնց ենք, ինչ ենք լինելու, մեր հետ ինչ ա լինելու, լավ թուրքի եկելա ավելի ամոտիկացել, ասել աստե բա, հետո տարբեր բաներ էին սկզբից ասում այդ առաջի օրերին, որ հա չեն թողելու ոչ մեկ դուրս գա, հետո ասեցին տղամարդկանց չեն թողելու, մենակ աղջիկներին եւ երեխաներին են թողելու, վերջը տենց այդ մի քանի օրը չեմ էլ հիշում նորմալ ոնց անցավ, ամուտելու բան չկար երեխեքի համար, ահա որ դժվար էր, ամ այդ անորոշությունը որ ինչ կլինենք, ամեն ժամը մեկ սենց ինչ-որ մի բան էր փոխվում, այնքան որ հա առավոտ ուժը չեմ հիշում 21-ին թե 22-ին, որ արդեն լույս կար քաղաքում, արդեն հեռուստատեսությունն էլ էր, գնում էինք ընդ նորմալ, նո հեռուստատեսություն դվիժոկով էինք աշխատում, դվիժոկը միացնում էինք, գոնե մի քանի ժամով աշխատում, դե դվիժոկն էլ էր խնդիր, որովհետեւ վառելիք չկար, այն եղածն էլ արդեն պրծնում էր էլի, արդեն չէր հերիքում, տենց գնում էինք ընդեղ ու ինչքան հեռախոս կար մեր նկողում մեր հարևանների, որ ամսի 22-ին գնացի հեռուստատեսություն, երևի
ձեռս մի այսքան տոպրակ էր, ջեբերս սախսենց հեռախոսներով լցրած, որ ասեցի գնում եմ հեռուստատեսություն, սախսենց վազելու կան մի 15-20 հոգի, բա հեռախոսը տանք, որ մի քիչ ձեր հետ գիտնես։ Եվ մի 20 հեռախոս մի անգամից իմ հետ տարա, գոնե ամեն մեկը էլի մի 20-25% դրեցի զարդքի հեռուստատեսությունում։ Ասում եմ գոնե էլ էլ էլի արեցինք այդ ժամանակ հեռախոս զարդքի դնելը մեր համար եսիմինչեր ու որ եկա են մեր հարևանները են դեմքները են ուրախությունը, որ վա ինչ լավ ա գոնե զարդքա ունենք, զանգենք էս մեկը տենանք մեր հարևանը, ի դեպ երկու տղա ուներ, երկուսն էլ զինվորական էին, ու այդ երկու օրվա ընթացքում չեմ կարա բացատրեմ նրա հոգեվիճակը ինչպիսին էր, ոչ կարողանում էր զանգել երեխաներին իմանալ, թե իր տղաները որտեղ են, միատ ահավոր վիճակ էր ու ամեն անգամ վերջը անբացատրելի էր դա։ Ես իրականում սենց ասեմ, ես 2020 թվականից հետո, ու սենց ասեմ, որ արդեն շրջափակումը սկսվեց, որ արդեն ադրբեջանցի գետանցակետը դրեցին, ես ամեն անգամ թեկուս և հեռուստատեսությունում, և տանը, և ընկերների շրջապատում ամեն անգամ ասում էի, որ ժողովուրդ ջան, մենք ստե երկար չենք մնալու, ինչքան էլ ինձ ասում էին, չէ, դու սենց պեսիմիստ ես, ինչու ես տենց ասում, ինչու ես տենց ասում, բայց ես չգիտեմ, թե աշխատանքի բերումով, որ ամեն օր այդ ճեպազորույցներից սկսած, այդ արտաքին աշխարհի էլ չգիտեմ, այդ իրեն ոնց էլ կոչեմ, այդ միջազգային հանրության այդ գնահատականներից սկսած ամեն ինչով պրծած, զուտ որ ռեալ ֆակտերով նայում էինք, ասենք սառը դատողությամբ, պարզ հասկանալի էր, որ ամեն ինչ տանում է դեպի սեպտեմբերի 19-ը, հա, սենց ասենք այդ օրվա, որովհետև Ադրբեջանը անում էր այն ինչ ուզում էր, իրեն դրա համար ոչ մի բան չէր ասում, միակ բանը, որ ասում էին, դե հա, իրա տարածքն ա, ինչ ուզում անում ա։ Իմ ընկերները, թեկուս հեռուստատեսությունում էլ մի որ միշտ ասում էր ժողովուրդ, մեկ ա մի օր, այդ օրը նորից գալու ա, բա ինչ ես տենց ասում, և այլն, դե ֆակտ էդ էր կատարվում, ամեն ինչ տանում էր դեպի դրան, որ Արցախը կհայաթափվի, հա, ոչ այդ աստիճանի, ոչ այդ մակարդակով, չգիտեմ ինչպես ասեմ, բայց պարզ երևում էր, որ մի օր նորից ինչ-որ թեկուս թեթևի մեջ, բայց մի բան կլինի ու նորից ժողովուրդը ավելի վախեցած, ավելի այդ շրջափակումը ավելի հաստատեց այն, որ Արցախը, Ադրբեջանը ամեն ինչ անում է, որ Արցախը հայաթափի։ Սեպտեմբերի 23-ին արդեն ու հստակ որոշել էինք արդեն, որ մեկա դուրս են գալու, բոլորն էին արդեն որոշել, որ մեկա դուրս են գալու, տենց եզակի կարող ամարդիկ լինեին, որ հա չէ, մենք մնում ենք բան, մեկա տենց բան էլի, եթե ասում էին երեկոյան արդեն նորից, որ ասում այրանց միտքը փոխվեց, արդեն որ սա որոշեցին, որ դուրս են գալու, դե չէինք պատկերացնում, որ հա կարող ա հնարավոր լինի ավտոներով նստենք, մենք մեր վեշերով դուրս գանք, միակ բանը որ պատկերացնում ենք, որ գոնե տղամարդիկ էլ դուրս գան, դա ռուս խաղապահների հետ ինչ որ սենց անվտանգ նստենք, ուղղակի դուրս գանք, հա մարդամի տոպրակ, մի սետկա ձեռներս մեր վեշերով։ Հետո որ արդեն լսեցինք, բա մի քանի ավտո դուրս եկավ, ու արդեն տենց գնալով հասկացանք, որ ավտոներով էլ ա թույլատրվում դուրս գալ, ամեն մարդ իր ավտոյով, ու տեղ եկանք հաջորդ խնդրին, որ ահա, վառելիք չկա, ու սաղ ամսի 24-ին առավոտից փնտրում ենք վառելիք, դե ես, փոքր ախպերս իր ընտանիքով, մաման, պապան, իմ ընտանիքը, մի 3-4 ավտոյով պետքա դուրս գայինք ու ընդհանրապես վառելիք չկար, ասենք սաղ ավտոների մեջ մաքսիմում մի քանի լիտր բենզին էր, ինչն էլ ընդհանրապես չէր հերիքի, տենց արդեն կնոջս ասել էի, որ ինչքան հնարավոր ա վեշ հավաքի տունը, շատ չհավաքի, որ մեկա պետքա տեղավորվի, սովորական սեդան ավտոյա պետքա տեղավորվի, մենք էլ 5 հոգով պետքա մի ավտոյում նստենք ու այդ վեշերն էլ տեղավորցնենք։ Այնքան որ մենակ շորեր, երեխեքի շորերը, մեր շորերը, ուրիշ ոչ մի բան աբսոլուտնի չենք վերցրել, մենակ շորեր, բայց էլի վառելիք չկար, ու ամսի 24-ի երեկոյան հորեղբայրս
Չեմ հիշում, երեկոյան ժամը քանիսն էր, մութ էր արդեն, 8-ը, 9-ը, 10-ը, չեմ հիշում։ Կանց կապ սենց իր ավտոյի բագաժնիկը բացեց, ու տեսա, որ բարելիքա հայթայթել, ինչ-որ մի տեղից, չգիտեմ որտեղից, ասեց վառելիկա, վաղա առավոտ կարող ենք ճանապարհվել, ու համ, չգիտեմ, ուրախացել էինք, համ այդ ուրախությունը մի քիչ նենց հարաբերական ա, էլի վառելիք ես հայթաթել, որ հայրենիքից դուրս գաս, սենց ասեմ, էդի չես կարա, էլի չեն կարա բացատրենք, հա ուրախացանք, բայց էդի իրականում ուրախանաս, որ ինչ հայրենիքից դուրս ես գալի, հա, ու վսյո էլի դուրս ես գալի, ու հաջորդ օրը արդեն արթնացանք, կինս դեռ վեշերն էր հավաքում, ամբողջ գիշեր ինքը տենց վեշերը հավաքեց, ու իրականում վախենում էինք, որ այդ անցակետով անցնելիս մեծ տղամարդիկ, պապաս, օրեղբայրս բան մեր հետ էին սաղ, որ մի բան պատահի, չթույլատրեն մեծերին, քանի որ 92 պատերազմի մասնակցել են, առհասարակ եթե ինչ-որ բան լինի, սկսեն էլի, չգիտեմ էլի վախեցնել եւ այլն եւ այլն, այդ անցակետով անցնելը մեր համար sense չգիտեմ, մի հատ ամբողջ ճանապարհը սպասում ենք, թե այդ անցակետը ոնց ենք անցնելու, պապան որտեղ կլինի եւ այլն եւ այլն, հետո արդեն ժամը մոտ 12-ին առավոտվա վեշերը բանսախ տեղավորցրինք ավտոյի, մի դեպ ասեմ, որ տենց էլ տանս հաջող չարեցի, որ վեշերի չեսնում է ավտոյում տեղավորցնելու, չէի պատկերացրել, որ արդեն վեշերը ավարտվելա, ուզում էի նորից բարձրանալ տունելի վեշերի չեսնել, ու տենամ կինս երեխեքի հետ արդեն լացելով իշնում ա, ու սենց բանալին տեսա ձեռը, ասեցի վսյո, էլ վեշ չկա, ու լացում էր, չէր կարողանում խոսել, ու սենց բանալին մեկնեց ինձ, որ վերցնեմ ես էլ բարձրանամ տուն, սենց ստերություն ասեմ էլի տանս, դա ես առանձին էի մնում իմ ընտանիքով, ասեցի չէ, չեմ կարա ես բարձրանամ տուն, տանը, են որ ասում ա, ասեցի տանս ստերություն, հաջող չանեմ, այդ տանս ինչ ապրել եմ, Աստված շնորհակալ եմ են ամեն մի լավ օրվա համար, ինչ տվել ա ինձ այդ տունը, տենց էլ չբարձրացա տուն, նստեցինք ավտոն ու ճանապարհվեցինք, առավոտյան 12:30, 37 ժամ ճանապարհ ենք եկել երեխեքի հետ, ամբողջ այդ գիշերը ճանապարհին ենք, ինքն էլ ցուրտ էր, ու երբ արդեն հասանք բան, Շուշին անցանք, չասած այդ Լիսագորի, Շուշիից Լիսագոր, արդեն կապ դեռ ընդհանրապես չկար, տենց հազվադեպ 1-2-ը զանգում էին, ու արդեն այդ պայթյունի մասին լսեցինք, որտեղ է ունեցել պայթյուն, այդ էլ սենց ամեն մի մետր առաջ գնալով մեկը սենց ավտոմեքենայի պատուհանը թակում էր, բա գիտես ես մեկն էլ ա եղել պայթյունի վախ, դե գիտես ես մեկն էլ ա եղել, ես մի ընկեր են, մի բարեկամ, արդեն սենց ուզում էին գժվեինք, որ էդ ինչ ա կատարվել, էդ ինչ ա կատարվել, ու տենց հասանք ամսի 27-ին, ամսի 26-ին երեկոյան հասանք անցակետ, անցակետը անցանք իրականում երեմի կես րոպեվա ընթացքում, մեր ավտոնները տենց այնքան որ քանի հոգի եք եւ այլն, սենց տուրքեր են, իրանց են յախիտնի դեմքերով հարցրեցին, ով եք, ինչ եք, քանի հոգի եք, իրականում ճանապարհին լիքը ռուս խաղապահներ տեսավ աղջիկս, ու ամեն ռուս խաղապահ տենալուց ասում էր, որ էսի դեռ փիզդյաձաները չեն, իրան ոչ ցույց ենք տվել, ոչ էլ են, բայց հենց հասանք անցակետ, հենց դեր այդ ադրբեջանցին չէ էլ խոսացել, երեխես սենց աղջիկս կամաց ասեց, պապես ա փիզդյաձան, ասինքս աղջիկս չգիտեմ ոնց հասկացա, որ էսի ադրբեջանցի ա, դե հետո որ արդեն անցանք, ես, պապան, բոլորս սենց անցանք մեր հարազատներով, որ ասում ա սենց մի այլ կարգի հանգստացանք, եթե իհարկե էդի հանգստանալու ա, էլի հարաբերական ասվածս, հասան Գորիս, ու ամենաառաջինը որ արեցի, երեխեքին վերցրեցի, գիշերվա 5-ն էր, գնացինք խանութ, երեխեքին միշտ ասում էի, որ հեսա որ գնանք Երևան, միշտ Երևան էի ասում էլի, որ գնանք ընդեղ, խանութներում ամեն ինչ կա,
Գնացինք մտան խանութ, մենակ այդ երեխաների ժպիտը ուրախությունը, որ ինչ ամեն ինչ կարելի, չուպաչուպ, ծամոն, չգիտեմ, այդ քաղցրավենիկները, որ ասում է, այս աշխարհի վրա երի մենակ իրանք էին, որ բան չէին հասկանում ու ուրախ էին, որ հա, զորով մի հատ խանութ են գտել, որ ամեն ինչ կա, ու ամենաառաջինը, որ աղջիկս ասաց, ժամը 5-ին գիշերվա գնացին Գորիս, ընկերոջս տունը պետք է գիշեր էինք այդ օրը, սեփական տուն էր, որ ավտոից իջա, դե գիշեր իրանք քնած էին, ասեցի երեխեք, հելեք հասանք, ու որ դուրս եկա, սեփական տուն էր, սենց Հայաթի լույսը վառեցի, աղջիկս աչքերը բացեց, ասում է, պապ, էստեղ լույս կա, ու էդի ոնց որ իր առաջի բարերն էր, որ ինքը ասեց, որ մենք հասանք Գորիս, ասեցի, հա, բալ, էստեղ լույս կա, ու սենց տղուս համարտնացնում է գիշերվա 5-ին, ասում է, մարդ, աչքերդ բացին, այ, էստեղ լույս կա, ասում, բալ, էստեղ լույս կա, ու չէ՞լ անջատվելու, ասում, ոչ չէ անջատվելու, ասում եմ, հա, ստեմ իշտ է լույս ա լինելու, ասում, ամարկ, ստեմ իշտ լույս ա լինելու, ու հելան երկուսով վազելով մտան տուն ուրախությունից, ցախտան լույսերը վառեցին բան, ու հետո երկուսին վերցրեցի, գնացին խանութ, այդ է, մինչև հիմա էլ ասում եմ, որ ով հարցնում է երեխեքը ոնց են, ասում եմ, թե լավ մարդիկ կան, որ իրոք ուրախ են հիմա, դա երեխաներն են, որ տղես էլի, որ չի հասկանում շատ բան, դեռ փոքր է, բայց աղջիկս հասկանում է, մեկ-մեկ հարցեր է տալի, բա մեր Արցախի տունը, հեռախոս վերցնում նայում է, բա մեր այս տունը, բա մեր այս տունը, ու ինքը անընդհատ ասում է, որ այդ տունը մենք փակել էինք, այդ տունը հիմա մարդ չկա, մենք փակել էինք եկել, ընդեղ ոչ մեկ չի մնում, փիզդյաձաները ընդեղ չեն, ու միշտ տղուս բացատրում է, որ տղաս էլ որ նայում է, ասում է, ուզում եմ գնամ այս տուն, աղջիկս ասում է, բալ ես, այդ տունը մենք փակել ենք եկել, երբ որ թույլատրվի, նորից գնալու ենք, այն բանալին պապայի ջեբն է, գնալու ենք, նորից բացենք, մտնենք մեր տունը, չգիտեմ այդ օրը կգա թե չէ, ամեն դեպքում հույսներս չեն կորցնում, բայց դեռ ինձ թվում է հեռու է այդ օրը, եթե իհարկե լինի այդ օրը։